Da hast du denn gibt Pushkin. Pushkin war hier. Da hast du einen schönen Geil verloren. Մերեխ էլա չի ուզում իր առանջ պարխորանը, սա ուզում են իրանց թաղի երկու ամեզ նստած շաշպանի հմար, դայնց մարդու նման բե ամբերը։ Բարի ամբերս։ Հասցեն են են աղբրել, ես եմ կյանքում ամեն ինչ է հասցեն են աղբրել, բարխորը։ Մի հատ հայերեն խոսացող չես տան Հայերեն խոսած։ Տսանիշանի, կոնավաս ա բլումի։ Ախպեր հայաբարին որ ապի զալովկա պետք է քեզի խանգարեն, չէ՞։ Я что, в России лет чи думает? Да где, блядь, что замёрз, блядь, там проблема. Ես տաքսու շոֆեր եմ։ Այսօր, չէ՞։ Բերեք ասես մի 4 քառակուսի մետրա, փոքր թե։ Ասի բերեք էս փոսը լստեք ասի։ Չարին ախպեր, դու այդ զարգացմանը դոր աշճանն ես հասնում։ Դրանցից որ մեկը կարա աշխարհը փրկի։ Սևը։ Բայց սևը չար, չի՞։ Բանալիս ա զենքը ձեռին սենց հարած, ապա սեն անջատված գալիս ա քաղաքից։ Էս արտագաղթի էս տեմպերը, էս ծնելիության անկումը մերը ուրա տանեմ լրիվ դրան։ Հայաստանը որն ա։ Ինքն իրա գազով կրակած պիստոլետը դու շատ հավում ա։ Յոշիկա էլի կտրել ա իրա մազերը, կարճացրել ա։ Դա լավ բան ա խոպանչիների համար։ Ամերիկա ինչ կար։ Գնացի հաստատվեցի, թողեցի հետ եկա։